Հարկե շատ կուզեմ մնալ նախագծում, բայց ինչից վախենամ։ Օրինակ Հայկուց չես վախենում։ Վախենում եմ, որ Հայկու հետ կարամ մնամ նույն նախագծում։ Բիջան, օրինակ նայ, նույն հարցը չկրկնեմ, այդքան խուլ չես, լսած կլինեի։ Ժամանակը դուրս է այդ հակել իր առանցքից։ Օ բախտ իմ դժխեմ, ինչու ծնվեցի, որ հենց ես ուղեմ։ Շնորհակալություն։